Գյումրիում ընտրությունների արդյունքներից կարևոր էր նաև նախորդի համեմատ մեծ մասնակցությունը։ Մարդիկ, ովքեր անտարբեր էին, շտապեցին տեղամաս ՔՊ-ին մերժելու։ Այդ կուսակցությունը սկսել է ընտրություններում շռնդալից պարտվել, ինչը հենց ամենակարևորն է։ Պարտվում է ՔՊ-ն, հաղթում են արմատական դիրքորոշում ունեցողները։ Հանրային տրամադրությունը փոփոխություն է ուզում։ Իսկ այստեղ իհարկե ամենակարևորը, ի տարբերություն երկրորդ քաղաքի, 2018-ի տրամաբանությունը չկրկնելն է, թե ով ուզում է լինի, միայն թե չլինի Սերժը։ Այո, պետք է չլինի Նիկոլը, բայց պետք է չլինի նաև ով ուզում է լինի սկզբունքը։ Պետք է լինի կարող ուժ, առողջ ուժ, ով կկարողանա ոչ թե աղետները խորացնել, այլ երկիրը դուրս բերել շարունակ աղետաբեր այս ընթացքից։ Մեր մի բուռ երկիրը էքսպերիմենտի տեղ էլ չունի։